Սաղմոս 102 Ով Տեր, լսիր իմ աղոթքը, և իմ աղաղակը թող քեզ մոտ գա: Մի թաքցնիր երեսդ ինձանից իմ նեղության օրը: Խոնարհեցրու ականջդ ինձ մոտ, այն օրը, որ կանչեմ, շուտով պատասխան տուր ինձ: Որովհետև իմ օրերը ծուխի պես վերջացան, և իմ ոսկորները չոր խռիվի պես այրվեցան: Սիրտս կոտրվեցավ և ցամաքեց խոտի նման, որ հաց ուտելս էլ մոռացա: Հառաչանքիս ձայնիցը ոսկորս իմ մարմնիս կպա: Ես նմանեցի անապատի հավալուսին, ավերակների բույն պես եղա: Անքուն մնացի և նման եղա կտուրի վրա մենակ ծտի: Ամեն օր նախատում են ինձ իմ թշնամիները, ինձ դեմ կատաղածները երդում են անում ինձանով: Որովհետև մոխիրը ուտում եմ հացի պես ու խմելիքս արտասուքի հետ եմ խառնում: Քո բարկության և սրտմտության համար, որ դու ինձ վեր առար և դեն գցեցիր: Իմ օրերը երկարացած շուկի պես են, և ես խոտի պես չորացա: Բայց դու, Տեր, հավիտյան կաս, և քո հիշատակը ազգից մինչև ազգ: Դու վեր կկենաս Սիոնին կողորմես, որովհետև ժամանակ է նորան ողորմելու, որովհետև որոշված ժամանակը հասավ: Որովհետև քո ծառաները հավանեցին նորաքարերին, և նրա փոշին խեղճ են գալիս: Ապա հեթանոսները կվախենան Տիրոջ անունիցը, և երկրի բոլոր թագավորները քո փառքիցը: Որ Տերը շինեց Սիոնը, երևեցավ իր փառքովը: Նա մտիկ է տալիս խեղճերի աղոթքին և չէ անարգում նրանց աղոթքը: Սա պիտի գրվի եկող ազգի համար, և ստեղծելու ժողովուրդը Տիրոջ կգովե: Որ նա իր սրբության բարձրությունիցը մտիկ է տալիս, Տերը երկնքիցը նայում է երկրի վրա: Որ լսե կապվածի հառաչանքը և արձակե մահի որդքանցը: Որ պատմեն Սիոնումը Տիրոջ անունը և նրա գովասանքը Երուսաղեմումը: Երբ որ մեկտեղ կժողվեն ժողովուրդները և թագավորությունները Տիրոջը ծառայելու համար: Նա թուլացրեց ճանապարհումը իմ զորությունը և կարճացրեց իմ օրերը: Ես ասեցի. «Ո՛վ Աստված իմ, վեր մի առնիր ինձ իմ օրերի կեսումը: Քո տարիները ազգից մինչև ազգ են: Առաջոց երկրի հիմունքը հաստատեցիր և քո ձեռքի գործն է երկինքը: Նրանք կկորչեն, բայց դու կմնաս, և նրանք ամենը շորի պես կմաշվեն: Հագուստի պես կփոխես նրանց, և նրանք կփոխվեն: Բայց դու նույնն ես և քո տարիները չեն վերջանալ: Քո ծառաների որդիքը կբնակվեն և նրանց սերունդը հաստատ կմնա քո առաջին: